Բարև, ճակերտներում այսօր Սպարտակ Ղարաբաղցյանն է։ Սպարտակ Ղարաբաղցյան, լրագրող, պատմաբան, հրապարակախոս, սցենարիստ, ավարտել է Խաչատուրաբովյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի պատմության ֆակուլտետը, աշխատել է հանրապետության միջնակարգ դպրոցներում, սփյուռքահայության հետ մշակութային կապերի մամուլի կոմիտեներում, թղթակցել է Գարուն, Նորք, Սովետական Հայաստան հանդեսներին։ Սպարտակ Ղարաբաղցյանի սցենարներով նկարահանվել են բազմաթիվ փաստավավերագրական ֆիլմեր։ 1992-94 թվականներին զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության սպայի տան պետի պաշտոնը, 1997 թվականից Հայաստանի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերի և սպորտի նախարարության Սփյուռքի հետհամագործակցության վարչության պետի, ապա նախարարի խորհրդականի պաշտոնները, մեկ ազգ, մեկ մշակույթ համահայկական փառատոնի կազմկոմիտեի նախագահի պաշտոնը, դասավանդում է Երևանի ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտի սպորտային լրագրության ֆակուլտետում։ Ինչպես սկսվեց օրը։ Լավ, բարի լույսով, սուրճով։ Ջրով, ջրով, ծխախոտով, ծխախոտով, եւ ցենց ամեն ամեն առավոտ, ամեն առավոտ որ գիրքը մարդ պետք է կարդացած լինի։ Մարդը, մարդը, թե հայ մարդ, հայ մարդը, լավ, հայ մարդ առանց Թումանյանի չի սկսում։ Մի հատ ասեք, այդ գաղտնիքը ինչու հենց Թումանյան։ Թումանյանի փիլիսոփայությունը ուրիշ է, ոչ թե օնակ մեկ-մեկ ծրողներ կան, որ Անդերսենով են իրանց երեխեքին մեծացնում, դեմ չեմ, համաշխարհային բան, բայց հայ մարդը պետք է Թումանյանով սկսի, Թումանյանով շարունակի, ոչ թե զուտ գիրքի նկատի չունենա։ Ու այդ ամբան հուրիով ոնց սկսես քո կյանքը։ Այն որ ասում եմ, մարդը ոչ մի բան չեր անում, հարստացավ, տիրուածավ, ամեն ինչի եղավ, իսկ այն աշխատողը ոչ մի բան։ Բանով կա, հիմա լավ, ամբան հուրին դնենք մի կողմ։ Մի կողմ դրեցինք։ Ոնակ ասենք իմ ընկերն էսուն։ Իմ ընկերն էսուն, հա։ Հրաշք պատմություն։ Բա լավ, Գիգորը, հիմա ասեցիք իմ ընկերն էսուն, Գիգորը։ Բա ասում եմ, հավաքվեիք այդ երեխուն տիրություն անեիք, այդ ինչի՞ դից գցեցիք։ Դե ինքը չոլերը։ Որ այսքան Գիգորներ չնային հիմա։ Հա։ Բայց այս Գիգորները ուրիշ են, այն մի Գիգորը ուրիշ է։ Հայ ձեր բնութագիրը ինչպիսին է։ Երեք ինչ է, այնքան բազմաշերտ է հայը, նախ իր անցած ճանապարհով, այդ հազարամյակների շերտերը, ունակ ամեն մի ազգ, ամեն մի ազգի ներկայացուցիչ իրա, ոնց ասում են, կոդը կրում է, չէ, իր ազգի մոտ, հայ կոդը մի քիչ տարբեր է։ Չի բացվում այդ բանը, սեյֆը ոչ մի ձևի բան չունի։ Հիմա սեյֆը բացելու, օրինակ ասենք հիմա մեր զրույցը ինձ բացելու ճանապարհ, ամեն մի հարց մի բանալի է։ Լավ։ Նայած ով է բացելու, ով է բանալու տերը, ով է հարցի տերը և ինչ պատասխանը ակնկալում։ Դրա համար այդ հայ տեսակը բնութագրել է շատ բանը, մի կողմից նաև անշնորհակալ բան, որ բնութագրես։ Գնահատական տալիս են, այն ինչ-որ չկա, բայց այն ինչ-որ շարունակվում է, պարզապես հիմա ախտաբանությունն է, ախտաբանությունն է, հենց այդ ախտաբանությունը գտնելը, պետք է որպեսզի հասկանանք, պետք է ճիշտ ախտաբանենք, չէ՞, որ գտնենք։ Դե ուրեմն շերտերը պետք է նաև իմանանք, ինչ շերտեր են, որ տենանք, որ մի շերտն է հիվանդ, որ մի շերտն է առողջ, որ մի շերտն է չապականված, չէ՞, որովհետև փառք ասում ամբողջ այդ աշխարհում դուլես պատել, եսել եմ ոտք դրել, տեսել ենք, այդ մեր հայ տարբեր տեսակներ ենք տեսել, տարբեր տեսակներ, բայց ընդհանուր առմամբ դրանք մի բան ունեն, հայն։ Հայն, դե այդ այն է, որ ասում են, դե հայ է, էլի, դե հայ է, էլի, այդ որն է, այդ որն է, դե հայ է, էլի։ Հենց այդ էլին է մեր տունը քանդում, օրինակ ես կուզեմ, որ ասենք, որ ոչ թե, ասենք Երևանի, որ հայ է, Երևանի, որ ասենք Հայաստանի նման երկիր ունեն, այդտենց շատ օրինակ կա, դե այդ օրինակն է պետք շատ անում, ոչ թե ասենք ինչ-որ հայ ասելով ինչ-որ մի բան կոծք ենք դնենք մի կողմ կամ բան, հետո հայի տեսակի մեջ օրինակ ասենք շատեր, հավատարմությունը շատ մեծ դեր ունի, ամենահավատարիմ ժողովուրդն է, պատմության ցանկացած կայսրություններից վերցրու,
Ես մեկ-մեկ զարմանում եմ, մեկ օրինակ ասում են, «Էս ինչ սուլտանի բժիշկա է եղել, էս ինչ սուլտանի խոհարարը հայ է եղել, էս ինչ կայսրության փողերանոցի պատասխանատուն հայ է եղել»։ Այսինքն սրանք այն բնագավառներն են, որ պատահական մարդու չես վստահի, մանավանդ արևելքում ընդհանրապես բան։ Այսինքն եթե վստահել են, ուրեմն դա փորձության այդ մեջ ճանապարհ անցած կենսափորձը, որ ասենք մենակ հայն ունի, հայնա ձեռք բերել։ Կա մի ֆիլմ, որ շատ եք սիրում։ Մենք ենք մեր սարերը։ Մենք ենք մեր սարերը։ Ոչ թե հին օրը մի քանի անգամ կարամ նայեմ։ Առանց բանի, որովհետև ամեն անգամ նայելուց ուրիշ ձևով ես մոտենում։ Գիտես ինչ կա, մենք ենք մեր սարերի մեջ, երբ որ առաջ անգամ էկրան բարձրացավ, մենք դպրոցական ենք։ Շատերը չընկալեցին առաջի բանը։ Այո, էս ինչ չոբանի պատմությունը, բանա, բա մի հատ բժիշկ չկար իր մասին նկարեիք, այսքան գիտնականություն։ Միշտ անգամ բանով, ասենք կինո աշխարհում էլ բաներ եղան, որ ես կի ֆիլմից չեմ համ թրքի հոտա գալի, ինչ բանը, նույնը Հրանտի գրականությանն էլ սկսեցին այդպես փնովել, բայց այդ ասեկոսները գնաց մի կողմ, զտվեց, մաքրվեց, այսօր Հրանտի գրականությունն էլ կա, ֆիլմն էլ կա, եւ ու դրանով լցվում ես, դրանով հպարտանում ես, դրանով սերունդ ես դաստիարակում, այսինքն ով որ ուզում է դաստիարակում։ Միրը, կարծում եք իբր ես ճիշտ է, ոչխարն էսպես քաղաք քշելը։ Նախ մենք ոչխար ծախող չենք, պետությունն է ոչխար առնող, մենք ոչխար պահող ենք, մենք չպիտի գնանք իր դուռը, թե ոչխար չես առնի, ինքը պիտի գա մեր դուռը, թե ոչխար չունես մեզ տալու։ Երկրորդ, մեր դուռը պիտի գա 100 բեռնատար մեքենայով, ոչխարները լցնի մեքենաներն ու կես ժամում սպանդանոց հասցնի, 830 ոչխար է, 270 կիլոմետր ճանապարհ, ամեն մի ոչխար էս 2 օրում կկործնի ամենաքիչը 2 կիլոգրամ քաշ, 830-ը 2-ով 1660 կիլոգրամ, 16 ցենտներ մսի կորուստ, 1620-ը 20-ի բաժանած 80 ոչխար։ Եթե մեկը այդքան ավել ոչխար է հանձնում պետությանը, պետությունը նրան հերոսի կոչում է տալիս, նկարը մոսկվաներից այդ թերթերում տպում են, մի 1000 ռուբլի էլ պարգև են տալիս, իսկ որ մեր աչքի առջև 16 ցենտները կորչում է, դրա համար ոչ ոք ոչ մի բերան նախատինքի խոսք չի լսելու։ Այնինչ դատարան էր հարկավոր։ Եղել է կարմության Հայաստանում։ Պատրաստվում եմ, շատ մեն ոնց որ ընդունված ասել, հիմա էլ չեմ ուզում բանանամ, ասում են առաջ Աստված, որտեվ ինչքան որոշել եմ, բանի նման է, որ ասում դու որոշում եմ, դու մտածում ես Աստված որոշումը, դրա համար ասում եմ առաջ Աստված, բայց դա Աստված որ անպայման պետք է գնամ։ Իսկ Երևանում կա մի հատված շատ նվիրական։ Երևանում այն հատվածները, որտեղ հլա բան կա, մի պտունց հիշողություն կա, հոտ կա, համ կա, գիտես ինչ, ես կոկաց շենքերի բաների մեջ, երևի իմ սերունդի բանն է, այդպես ես համ ու հոտ չեմ առնում, չնայած նայում ես կողքդ ամեն ինչ կա, բայց այն ինչ որ պետք է քեզ բան դառնա, մի ցկ այդ համ ու հոտի զգացողությունը փնտրում ես, այդ անկյուններում ես փնտրում, չգիտեմ, քունջու փճախներում, քո բանը, քո Երևանն ես փնտրում, այս Երևանն էլ ա իմ, ես բան չունեմ ասել, իմ պաշտամունքն ա, իմ ամենասիրած քաղաքն ա, բայց այդ մի պտղունց հիշողությունը երևի թե այն թթխմորն ա, որ այդ դրա շուրջը պետք այդ ամբողջ սերդ մերվի, կառուցվի, թխվի, այդ հացը թխվի, ես ուզում եմ, որ այդ անկյունները դառնան անձեռնամխելի գոնե։ Որ քաղաքում կապրեիք։ Ճակատագրով Երևանում եմ ապրում։ Դա հասկանալի է։ Հիմա որպես ցանկություն։ Ե, որպես ցանկություն, օրինակ կուզեի Շուշիում ապրեմ։ Շուշիում։ Այո։ Որտեղ ասենք իմ արմատները Շուշին են։ Դե։ Դա։ Ուզում ես ասես, որ ցանկություն ունես վառնել գնալ, բան։ Չէ, ուզում ասեմ, որ շատ անիրականանալի ցանկություն չէ, էլի։ Հա։ Եվ դրա համար ինչ-որ մի տեղ հանգիստ եմ, որ արդեն անիրականանալի չի։ Բան կա, չէ, մարդու մեջ մի բան, եթե
արդեն շատ դժվարություններ չկա, մի տեսակ հանգստանում է։ Բայց ես վստահ եմ, ասենք, եթե ես չհասցնեմ իմ շարավիղներից մեկ անպայմանում դղլնելու է։ Կգնա Շուշի։ Ճակատագիրը կտանի Շուշի։ Այո։ Զենք ունեք։ Ունեի։ Եվ։ Հանձնել։ Իսկ մինչև այդ որպես ինչ էիք օգտագործում այդ ֆոնդը։ Զենք, որ համար է։ Չէ, մինչև 94 թիվը, երբ որ սպայի տամպետն էի։ Սպայի տամպետը։ Զենք։ Այո։ 94-ից հետո։ Վերջ։ Վերջ։ Հասկացա։ Իսկ ի՞նչ խմիչք եք նախընտրում։ Խմիչք։ Հորս քաշած թթի ու ծիրանի ուղին։ Հրաշալի, որտեղ է քաշում ես ուղին։ Ամառանոց։ Ինքը։ Ինքը։ Ոտից սկզբից մինչև վերջ։ Սկզբից ինքը 90 տարեկան արդեն։ Այո։ Էս վերջերս էլ ուղի քաշելու ժամանակ է տարի շոկի ժամանակ։ Լավ չէր զգացել։ Ինչքան համոզեցին, որ թող հովեր են գնին, որ չէ։ Հիմա էլ քաշում։ Հանդիսություններ, հավաքներ, ինչ վերաբերմունք ունեք։ Հոգնում եմ արդյոք։ Հոգնում։ Չէ։ Չէ։ Խուսափում եք։ Խուսափում եմ, որտեվ երբ որ շատ մարդ առնում։ Մանավանդ այսօրվա հանդիս պաշտոնական այդ հանդիսությունների ժամանակ էլ այնքան պաշտոնական քծրանքն էլ աշատ։ Ահա։ Կաչե քծրանքի աստիճան։ Ես աստիճան։ Աստիճան կա։ Հա, որտեվ ես վստահ եմ, գիտեմ, որ ուրեք ասեք, շատ պաշտոնյան էլ կա, որ արդեն իրա զալերը ա գնացել այդ քծրանքից։ Բայց արդեն դրա դեմը չեն կարող առնել, այդ միջավայրին դուր չի գալի։ Իսկ կոչումներին ինչպես եք վերաբերվում, պարգևներին։ Պարգևներին այն ինչ որ տրվում է իրոք, շատ լավ եմ ընդունում, որտեղ եղել են։ Բայց այն ինչ որ տրվում է բերանը ծեփելու համար, ինչ որ մեկի բերանը փակելու համար։ Այսինքն պարգևը նաև բերան ծեփելու միջոց է, հա։ Լուրջ։ Լու լրացնելու միջոց է։ Ծեփելու։ Ծեփելու։ Հա, ծեփելու։ Լրացնելը կարան առանց բաներ լրացնեն, բայց այնքան զալա են տան, որ ծեփում են, ասում են։ Պաստորեն, հա, սուս մնում են։ Զալա միտար։ Զալա միտար։ Որտեվ այդ դա չլրելուց վտանգ չկա, պարզապես զալա միտար։ Լավ։ Իսկ բանը կա մի նկարիչ, որի արվեստը ձեզ շատ է գերում։ Պոլ Կիրակոսյան։ Ապա բացատրեք ով է։ Բեյրութ։ Բեյրութ։ Հրաշք նկարիչ։ Ահա։ Չկա հիմա։ Իրա գործից ինչքան գիտեմ, մի քանի գործ կա վանում մեր պատկերասրահում, ես լավ չի ցուցադրվում, բայց այսօր այդ նկարիչի աշխատանքները Լիբանանի պետության սեփականությունն են։ Հմ։ Այսինքն կարենք մենք էլ տեր կանգնենք ժամանակին։ Հա։ Փարհայող նկարիչ։ Հրաշալի, նոր Արշիտ Գորկի։ Իսկ բանը, վերջին թատերական ներկայացումը, որը տպավորվել է, կա նման մի օրինակ։ Ցավոք, թատրոն չեմ գնում, որտեղ 4 կողմը թատրոնն է էլ։ Բայց դե այստեղ գոնե լավ դերասաններ են, լույսեր, բան, երաժշտական ձևավորում, մի քիչ ուրիշ է, էլի։ Դա նա բնական է։ Դիշ որ մենք ամենուր ականատես ենք գնում, առանց գրիմի է։ Չէ, թատրոն չեք գնում։ Թատրոն, չէ, խոստում, բայց օրինակ ես իմ մանկությունն եմ հիշում, առանց թատրոնի շաբաթ չի անցել։ Եկեք սկսենք գոնե այս մանկության թատրոնից, ինչ էր։ Ես օրինակ Փափազյանի խաղն եմ հիշում, մեկ Գրիգորը։ Լուրջ։ Հա։ Հիշում եք։ Հիշում եմ։ Ապա որտեվ ինձ տատս էր տարել Սատենիկը։ Մենք աբոնեմենտներ ունեինք դպրոցում, հանով։ Ցը ներկայացումներ կար ու մեկ Գրիգորը Ռաչայից հետո մեկ Գրիգոր Փափազյանը խաղաց։ Ու ճակատագրով երկուսին էլ ինչքան գիտեմ, դա իրենց վերջի բանն եղավ։ Ներկայացումն է, հա։ Մենք ենք իմ սիրտը լեռներում է։ Այո։ Լավ հիշում եմ, Սունդուկյանի թատրոնում էինք։ Տատս միշտ բանով էր ու կլանված, հիշում եմ, պահը կար, երբ որ մեկ Գրիգորը խմում էր ջի բանով։ Կուլայով։ Կուլայով։
Ես լավ հիշում եմ տատի զարմանքը։ Ասաց, տեսար ոնց խմեց։ Զարմացա, որ ծարավ մարդ, տեսար, ասաց, ոնց խմեց։ Այսինքն, այդ խաղ չէր, որտեղ բան կար այդտեղ։ Ու իմ համար… Բերված սիրտ էր։ Հա, ու իմ համար այդ տարիներին, համարյա բոլոր այդ ներկայացումներին, գնացել եմ։ Նախ տարել են։ Այդ էլ դաստիարակություն գիտեմ, երբ որ ձեռքը բռնում են, փողոցից տանում են թատրոն, ասում են, քան էլ ես բան հնազանդվող չեմ եղել, բայց ասենք տարել են ու բանը ծնվել մեջս։ Ձեր գործունեության որ փուլն եք խիստ նշանակալի ցամարում։ Ես ինձ համար շատ բաներ ունակ, ասենք այդ շարժման տարիներին ու դրանից հետո, մինչև 94 թվականը, երբ որ ունակ, ասենք ղեկավարում էի Սպայտուն, որտև մի տեսակ, ոնց որ իմ կենսագրության ամենաբան էջն էր պատասխանատու։ Հազար մի բան կար, որ պարտավոր էինք անելու արինք։ Չակերտները չնաց հաղորդում, չակերտները չի բացվում։ Ստեղ չի բացվում, այո, այս պարագայում չի բացվում։ Հեղափոխություններին ինչպես եք վերաբերում։ Եթե հոկտեմբերյան առնել, շատ վատ։ Շատ վատ։ Իսկ եթե ուրիշ, էլ ինչ օրինակ ունի։ Այդ բառը հեղափոխությունը, օրինակ ասենք, մեր նման ժողովրդների համար չի։ Մենք եթե պատմության մեջ նայենք, բոլոր հեղափոխություններից հետո, չնայած այդ բոլոր հեղափոխությունների ժամանակ ինչքան զարմանալի առանցքային դերակատարություն ենք ունեցել։ Թուրքիա հեղափոխությունը, Պարսկաստան հեղափոխությունը, հոկտեմբերյան հեղափոխությունը, վերջում մենք վերջում ինչ։ Վերջում կծկվել ենք, դարձել ենք այս քարե զամբյուղի տերը կորուստներով։ Դրա համար ասում եմ, այդ ոչ թե հեղափոխություն, մեզ հանդուրժողականություն եւ բարեփոխումների, ոչ թե խոստումների, բարեփոխումների ճիշտ ուղի ընտրելը, հաշվի առնելով մեր աշխարհագրությունը, մեր դիրքը, մեր բնավորությունը, որտեվ գիտեք, բանով, օրինակ, նոր հայի տեսակի մասին ենք ասում։ Մենք այն տեսակն ենք, որ մեր գլուխը շոյելով, մեզ խաբելով, մենք շատ հեշտ խաբվող ժողովուրդ ենք։ Այո։ Մեր ձեռքից ամեն ինչ առել են։ Պարզապես այդ հեղափոխությունները, հեղափոխության ժամանակ միշտ մեր գլուխը շոյում են, որ նույնը հոկտեմբերյան հեղափոխության ժամանակ, եթե հիշում ես, պատմության շատ եք ծանոթ մարդ, Արևմտյան Հայաստանի մասին դեկրետ կար։ Այո։ Ոնց որ հիմա ասում ենք Վիլսոնի բան։ Այդ դեկրետի մասին այսօր ոչ մեկը չի ուզում ասի, որ այդ դեկրետ կար, որ Արևմտյան Հայաստանը, բայց Մուդրուսի պայմանագրով գնացին 18 թիվներ, ասացի Թուրքիան ասին, եկեք, եթե այդտեղ հայր կա, եկեք տանք ձեզ։ Փաստի առաջ կանգնեցին։ Դա էլ հեղափոխության պտուղները։ Այո։ Խայծը։ Խայծը, որ կուլ ենք տալի։ Այո։ Իսկ մեր քաղաքակրթական դաշտում կա մի այր, որի գործունեությունը ձեզ համար օրինակելի է։ Ինձ համար, օրինակ ասենք, մեր կոնկրետ ասենք, մեր օրերի բանով, օրինակ ասենք, Վահան Հովանիսյանը չափանիշ էր։ Եվ մտածողությամբ, եւ իր հեգնանքով, եւ ամեն ինչը, որ վերցնես, վերջերս իր գրականությունը դրվեց սեղանի։ Այո։ Այսօր կարանք մենք ինձ ցույց տանք, որ ասենք շարանգություն կթողնի մեզ։ Այդ մարդը եւ գրականություն թողեց, եւ իր մասնագիտական այդ պեղումների անով հիշատակ թողեց։ Ես ոչ թե ասենք, ես ուզում եմ, որ ինչքան օրերը հեռվանան, ասենք այդ անունները չփոշոտվի, որովհետև մենք միշտ սովորություն ունենք, ասենք, գնացողին մոռանալ։ Այո։ Ոչ թե
բայց նաև մի բանի սկզբունք էլ պետք է որդեգրեն, ոչ թե գնա մեր արի սիրե, այլ արի սիրե, հետո գնա մեր։ Մենք, ես իրակ ենթանություն որոքել եմ իրան սիրել։ Կա մի ժամանակաշրջան, որտեղ կցանկանայիք հայտնվել։ Արտուրջան, աստված որտեղից վերևից որ գլորումը ուր ընկար, ընկար, այդ աստծու կամքն է։ Դա ես հասկանում եմ, դա ճակատագիր է, հիմա այլ ընտրանք, օրինակ։ Այն ինչ որ կա կա արդեն, բայց։ Հա, եթե ուրակ ասեք այդ բարերով, ես ուրակ ասեք, շատ կուզեի հին Հունաստանում ապրել։ Հին Հունաստանում։ Աթենքում թե Սպարտայում։ Կրետեում։ Կրետեում։ Ահա թե, հա, դուք հենց շրջապատված Բաքոսի հիներով բաներով։ Դե ուտը բանկա, միֆերի երկիր է, չէ՞, Կրետը։ Այո։ Ատլանտների բաների, այդտեղ հետո հետաքրքիր է, որ այնտեղ չեն թողել, որ պատահական արյունը արյան հետ խառնվի, ուրիշ որակ չստանան։ Ես էլ ուզում եմ, որ Հայաստանը տենց լինի։ Դե։ Պատմական ինչ իրադարձություն է ձեզ ցնցել։ Քրիստոսի հայտնությունը։ Եթե պատմության բանը դրսնեն, Քրիստոսի հայտնություն։ Որպես… Գիտես ինչ է, համար ուտեվ ասենք, դրանից հետո նաև մեր պատմության ընթացքն է պոխվել։ Մենք միշտ ասում ենք առաջի քրիստոնական պետական կրոն ընդունած քրիստոնյան ժողովուրդ, բայց մինչև հիմա, օրինակ ասենք, որպես պետական ընդունած կրոն կա, բայց պետությունը չի քրիստոնյա։ Պետությունը թե ժողովուրդ է։ Պետությունը ժողովուրդն է։ Վերջ-վերջո այդ լիցքը պետության ժողովուրդն է։ Առանց ժողովրդի պետություն չի լինում։ Հիմա Քրիստոսը ի՞նչ կապ ունի մեր չքրիստոնեանալու հետ։ Այնքան կապ ունի, որ ասենք այդ 2000 տարի գուցե վարդապետ վարդապետությունը կասկածի ենթակա է, որ չի դառնում։ Հա, բայց այդ վարդապետության արանքում այնքան նվիրյալներ են ունեցել, այնքան օրինակներ ունենք, որ դրանց օրինակները մեզ բավական էր, որ մենք այսօր ոչ թե ասենք խեղճու կրակ քրիստոնյալն ենք, խեղճու կրակ քրիստոնյա ենք մենք, դրանք տարբեր բաներ են։ Ահա, հիմա արդեն հասկացա, ինչի մասին է խոսքը։ Իսկ մանկությունից ինչ-որ մի դրվակ կա, որը անմոռաց է առ այսօր, որպես չար… Չար… Չար երեխա, ասենց որ տպավորված է։ Արի որպես չար չասեմ։ Լավ, դե դու ասես։ Օրինակ, երբ որ առաջ անգամ գյուղ եմ գնացել… Որ գյուղը։ Պարավակր։ Պարավակր։ Հա։ Է, մերոնք Ղարաբաղից եկել են, ման, Շամշատի Պարավակր։ Հա։ Գյուղ մի տեսակ է, ոնց որ դրախտի դուռն էր գյուղը իմ համար բացված։ Առաջ անգամ գյուղ այդ քարափը, առավոտը։ Ինչի՞ Պարավակր։ Այդտեղ լեգենդ կա այդ։ Ինչ լեգենդ կա։ Դա լեգենդ կա, այդ որ այդ քարի վրա, բանը, ուրեմն կրակ են վառել թշնամիներին, տեղեկացնելու, որ թշնամիները հարձակում են։ Հա։ Ու այդտեղ վերջում տղամարդիկ, որ գնացել են ճակատ, կանայք են հսկել, կանայք պետք է խարույկը վառեին։ Եվ վերջում այդ կին, տարիքով կինը վառել այդ խաղբանը, որ իմացա տվել, որ թուրքերը գյուղ են լցվելու։ Ու ինք այդ առաջիսով եղել է այդ կինը, այդ պարավը, տատիկը էլի որ։ Այդ կրակը վառել է ու ինչ գնացել ենք։ Կրակ չէ, հետո բանով… Հա, ինքը իր վրա է վերցրել այդ բանը, դրա համար պարավի քարն է, հա։ Ու հետաքրքիր է, որ ասենք պարավ քարի են միշտ մասում թուրքերն են, ազերիներ, այս մասում մենք ենք։ Հիմա էլ չէ, առաջի գիծ է դա։ Հիմա էլ, հա, հիմա, բայց որ օրինակ ասենք մանկությունից ինձ միշտ հետաքրքրել էր, թե ասենք այդ քարի հետևում ովքեր են ապրում քարի մեջ։ Ես էլի փոքր տատուց, որ հարցում էի, բան Սաթենիկին, ասում էի, բաներ, ընդեղ ով են, նենց ասում էր, մեր նման մարդիկ են, բայց հետո նենց կամ ասում էր, բայց թուրք են, մեր նման են, բայց թուրք են, այսինքն տարբերություն կա։ Ու գնում էիք Պարավակար։ Ու հիշում եմ, որ այդ տատաս, երբ որ հաց էր թխում, մերը փուռ էր, այս գյուղի, դե քաղաքից գնացած պետք է օգնեմ առաջի բան,
այդ բանի վրա մեր գնդեր էր, բուլեր ենք ասում, փուրն է ստանում։ Եվ որ հացը թխվում էր, առաջի երեք հացը մերը չէր։ Ու լավ հիշում եմ, Սաթենի կսես գոգնոցի մեջ փաթաթում էր տակ-տակ։ Ու մեկը տանում էինք գյուղում, ով որ տուն էր սարկում, պատահական, ով կուզի, մի ասենք, այդ որ ինքը բանվորներին, պատշարին հաց տանք, մեկը տանում էին, տալիս էին բազմանդամ ընտանիքի, մյուսն էլ այդ երրորդ կամլում էր, կամ եթե ասենք այդ թաղում կամ բանում ինչ-որ ծոցվոր հարս կար, որտեվ հացի բույրը ասպեր, հա ու ասմ են, եթե հոտը կարնի, որ չուտի էրեխեն կարողա շիլ ծնվի։ Ինչ է պակասում Հայաստանին։ Ես օրինակ ասենք, բուզեի, որ մանկեղց էդ հեկյատի մա, մի որ արդնանայի, ու ես քարե կողովը բերն է բերան հայությունով լծված լիներ։ Որտեվ Երևան Հայաստան, որ վերևից նայում ես, ոնց որ քարե կողովը լինի։ Բայց երբ որ չկա այդ բանը, այդ կողովը իր բանն էլ ա կորցնում, հմայքն էլ ա կորցնում, երբ ա կողովը սիրում, երբ որ լեցունը, այդ որ լինի, ոչ մի բան երևի չի պակաս, հա բոլոր պակասությունները կգան, կլցվեն ուտեղ։ Երաշտականից ստեղծագործությունը ձեզ շատ գրավում։ Արդյուն անկեղծ ասաց, օրինակ ասենք, Սահետ Նովա միշտ առանց բանի, ոտև անկաղ քեզանից ամեն առավոտ ուզում ես երկի, ուզում ես մի երկի հետը տարթնանում այնք, ման չկա, Ազնավուր, ոտև և մանկության, և երիտասարդության, և հիմա ասենք էտ, հետ ոչ թե երաշտություն է եղել, հպարտություն է եղել, որ հետը տեկել է։ Ինչից եք վախենում։ Չվախեցող մարդկանցից վախենում։ Ուտը վախ, հերոսության մղողը էլի վախ։ Եվ որ այդ վախը հաղթահարում ես, հերոսանում ես, բայց չվախեցող, երբ որ վախի զգացողությունը չունի։ Չվախեցողի մոտ հազար մի լկտույությունից սկսած մինչև վերջի բաները ծմա, ուտե ինքը չի վախի։ Դրա համար միշտ ասում եմ, չվախեցող մարդուց վախեցեք, հետո շատ առողջ մարդկանցից էլ վախեցեք։ Մարդ է, որ շատ առողջ անում, շատ անվախ անում, այդ շատ վտանգավոր է։ Ես բանի միևորնակ բերեմ, երբ որ դարասկզբին Ռոստոմը Բաքվում հայերի ինքնապաշտպանությունն էր կազմակերպում, ամենադաժան անելա, չէ, հայերի կոտորած, դա և ցարական ախրանքա և թուրքերի ադրբեջանցի կողմից նրա գլուխը գնահատված էր, որ կբերի բան, ու առանց Ռոստոմի բնավորությունն իմանալով իրան թիկնապահ են կարգում, որ հսկի, որ այս թիկնապահը ստվերի նման Ռոստոմը ուր գնում էր, հետևից գնում էր, նենց որ Ռոստոմը չզգա որ է, ոտեր չեր սիրեմ։ Եվ որ գայս են իրիկում է ժողովի գրասենյակում, Ռոստոմը ասմա, եթե այդ տղեն պարապա մնացել, ասմա, ուղարկեք ճակատ, ասկասմա, որ ես թիկնապահ պետ չի, հիմա տես ինչքան պարապ տղեր ունենք մենք ստեղ։ Չակերտներում այսօր Սպարտակ Ղարաբաղցյանն էր, բարի գիշեր, կհանդիպենք։ S'asseyait enfin devant un café crème, épuisé mère à vie, fallait-il que l'on s'aime et qu'on aime la vie.